Հիմա ինչ ենք մենք անելու, ես այդ հարց տվեցի մի քիչ առաջ, բայց այն ամենայնիվ շեղվեցի. Մենք հանգիստ չենք թողնելու այն իշխանությանը, որը պատճառ դարձավ մեր պարտությանը 5000 զոհերի Շուշի եւ Հադրութի կորուստի. Եվ առաջի հերթին իրենց հանգիստ չենք թողնելու, որովհետեւ իրենք այդպես էլ չեն հասկացել եւ չեն ընդունում իրենց մեղքը այս ամենի մեջ. Մենք ցույց ենք տալու, թե ով է մեղավոր եւ ինչպես է այս ամեն ինչ կատարվել։ Այս արհավիրքը ինչպես է կախվել մեր երկրի գլխին։ Սա արեստացին պատերազմ էր։ Մենք սա ապացուցելու ենք։ Հայաստան դաշինքը դարձել է ինստիտուցիոնալ ռադիկալ անդեմություն եւ օգտագործելու է բոլոր հնարավորությունները, որը տալիս է Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը։ Եվ ավելին, մենք վերադարձնելու ենք ժողովրդի հավատը դեպի խորհրդարանական ընդդիմություն, որովհետև վերջին տարիների ընթացքում խորհրդարանական ընդդիմությունը բազմաթիվ գործարքների էր գնում իշխանության հետ, եւ այդ հավատը ժողովրդի մոտ իսկապես այդ հավատի կորուստը մեծ է։ Մենք այսօր այդ հնարավորությունը ունենք վերակազմել հավատը խորհրդարանական ընդդիմության նկատմամբ։ Սրան համար պետք է աշխատել ցերեկ ու գիշեր, սրան համար պետք է իսկապես լինել ռադիկալ ընդդիմություն, պայքարել ժողովրդի շահերի համար, եւ մենք դա անելու ենք, վստահ եք։ Մենք ցույց ենք տալու, որ այս իշխանությունը, որը ամենից շատ ներ խոսում կոռուպցիայի դեմ պայքարի մասին, ամենից կոռումպացված իշխանությունն է Հայաստանի Հանրապետությունում։ Մենք դա ապացուցելու ենք։ Մենք համատեղելու ենք մեր խորհրդարանական աշխատանքը, փողոցային պայքարը եւ լարատվական դաշտում պայքարը։ Մենք հիմա աշխատում ենք այդ ծրագրի վրա եւ այդպես է լինելու։ Եվ ամենից կարեւոր մեր ներուժը, մեր հենարանը դա այն համոզված համոզմունք ունեցող ընտրազանգվածն է, որին մենք ձերք ենք բերել այս ընտրությունների ժամանակ։ Սա մեր հենարանն է եւ կրկնում եմ, մենք իրավունք չունենք անել ոչինչ, որը կարող է մեզ մեր նկատմամբ այդ ընտրազանգվածի մոտ անվստահության դրսևորումներ առաջացնել։ Սա է մեր նպատակը։ Ես շատ ուրախ եմ, որ մենք այս հնարավորությունը ունեցանք շփվելու։ Մենք պետք է նաև զուտ կազմակերպչական առումով մշակենք մի բանաձև մշտական շփումների։ Դեռ իմ համար պարզ չի ինչ բանաձևով է դա լինելու, բայց մենք պետք է ուղղակի աշխատենք նման մի ֆորմատ շփման, մշտական ֆորմատ ստեղծել, պատրաստ ենք ձեր առաջարկների համար։ Ես կարծում եմ, նման հանդիպումները պետք է սկսենք կրել ավելի աշխատանքային, այսպես լուծումներ գտնելու, թեմաներ քննարկելու ֆորմատ։ Եվ դրա համար այսօր ես փորձեցի բերել մեր հանդիպումը հենց նման կարգի, այսպես մտորումների եւ քննարկումների զրույցի ձևի։ Ձեզ շնորհակալություն այն ամենիջի համար, որ դուք արել եք։ Սրտան սորախ եմ, որ դուք կաք։ Մենք միասին ենք եւ միասին պայքարելու ենք, ուրեմն բոլորս միասին դեպի ուժեղ Հայաստան։ Շնորհակալություն ձեզ։